Բարձրացրել է հեռուստատվի տողներ եթերում հատուկ կարծիքների մասօրվա հյուրը լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Անի Սամսոնյանն է։ Բարձրացրել Տիգրան Սամսոնյան, շնորհակալ եմ իր հրավեր ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Տիգրան Սամսոնյան, սկսենք դերևս օրվա կարևորագույն թեմայից, ինչպես երեք հայտնի դարձավ Ադրբեջանը սադրիչ գործողություններ էր սկսել Տավուշի մարզյուղությամբ եւ կարծես թե նաեւ մեր հեռուստատիտողի համար տեղեկացնեմ, որ այս պահին պաշտոնապես Ադրբեջանը հաստատել է 4 զոհի մասին, իսկ ոչ պաշտոնական աղբյուրները խոսում են 17-ը եւ ավելի, երկու գրավյալ դիրքերի մասին, վիրավորների մասին, անօթաչու թռչող սարքի խոսման մասին։ Նախ ուզում եմ գնահատել իրավիճակը եւ հետաքրքիր է նաեւ սпасել էր արդյոք նման գործողությունները նման մասշտաբով։ Ես կարծում եմ իրավիճակի մեջ որևէ անսպասելիություն չկա, որովհետև մենք նախ պատերազմ ենք տեսել Ադրբեջանի հետ, հետո տեսել ենք, թե բազմիցս ոնց է խախտվել հրադադարի ռեժիմը, հետո տեսել ենք 2016 թվականի լայնածավալ հարձակումը Արցախի դիրքերի ուղղությամբ, եւ այս իրավիճակում հաշվի առնելով նաեւ այն, որ Ադրբեջանը երբեք հանդես չի եկել խաղաղասիրական հայտարարություններով եւ բնավ չունի այդ նպատակը, եւ նրա հայտարարությունները միշտ եղել են ռազմատենչ, միչեւ ոչ միայն Արցախի նկատմամբ, այլ միչեւ Երևան հասնելու վերաբերյալ, եւ բնական է նաեւ, որ Արցախի Ադրբեջանի այս ռազմատենչ հայտարարությունները պիտի դառնան նաեւ գործողություններ, վերածվեն գործողությունների։ Եւ այս դիտանկյունից բոլորովին նորմալ է, որ նման սադրիչ գործողություններ են եղել, որտեվ սա Ադրբեջանի գործելավոչն է։ Մենք պարզապես միշտ պիտի պատրաստ լինենք։ Տեսեք 2016-ին ինչ էին ասում, որ մենք անակնկալի ենք եկել այն բանից, որ Ադրբեջանը նման լայնածավալ հարձակում է գործել, բայց ես կարծում եմ, ես այլևս անհնար է անակնկալի բերել, որովհետև մենք միշտ պատրաստ ենք նման գործողությունների, եւ բարեբախտաբար այս անգամ մենք զոհեր չունենք, եւ մեր զինվաճուժերը բավականին, կարելի ասել, իդեալական են աշխատել։ Եվ նաեւ չմոռանանք, որ Ադրբեջանը Արցախի հիմնախնդրի լուծումը, կոնֆլիկտը միշտ դիտարկել է տարածքային ամբողջականության տեսանկյունից, այսինքն դա իր այն սկզբունքն է, որի վրա միշտ հանգում է Ադրբեջանը, հետևաբար բոլոր բոլոր հարթակներում, միջազգային հարթակներում նրանք փորձել են Արցախի այդ ազգային ինքնորոշման այդ, չգիտեմ, նպատակը խեղաթյուրել եւ ներկայացնել այնպես, որ դա տարածքային վեճ է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության։ Տեսեք, գանք մեզ, մեր իշխանություններին, մեր վարած քաղաքականության Արցախի հարցի հետ կապված։ Ադրբեջանը իր քաղաքականությունը, իր ռետորաբանությունը վերջին տարիներին ընդհանրապես չի փոխել, եւ ինչպես նա նախկինում էր տեսնում ռազմական լուծման անհրաժեշտություն, նույնը նաեւ հիմա։ Եվ այս ֆոնին մենք տեսնում ենք նաեւ Հայաստանի իշխանությունների ռետորաբանությունը եւ լուծման, այսպես ասած, ասեմ, տարբերակները, որը բոլորի համար անորոշ է։ Այդպես պնդում են եւ հասարակական քաղաքական սեկտորի ներկայացուցիչները, եւ քաղաքական գործիչները, եւ ընդդիմությունը, այսինքն մեր իշխանությունները չունեն կոնկրետ մի կոնցեպտ, որով տեսնում են Արցախի հարցի լուծման տարբերակ։ Եվ մենք պարբերաբար հանդես են գալիս խաղաղասիրական կոչերով, այսօր Աննա Հակոբյանը, վարչապետի տիկինը, եւս հանդես եկավ այսպես խաղաղության կոչով, դիմելով Արցախի Ադրբեջանի ժողովրդի մայրերին եւ քույրերին։ Հիմա այս հակադրության մեջ ինչպես է գնահատում մեր ռետորաբանությունը։ Ինչպես է ստացվում, որ մեր հակառակորդը անընդհատ հանդես է գալիս մեզ ոչնչացնելու մտած գաղափարներով, մենք խաղաղություն ենք քարոզում։ Ինչ է դա մեզ տալիս մեծ հաշվով։ Գիտեք, նախ անդրադառնամ իշխանությունների առհասարակ գործընթացի, նրանց քաղաքականությունը։ Իմ քայլը իշխանությունը որդեգրեց Արցախը բանակցային սեղան վերադարձնելու քաղաքականությունը, բայց միայն ընդունել որոշակի ռազմավարություն դա քիչ է, բավարար չէ, անհրաժեշտ է, որ դրա այդ ռազմավարության շուրջ տեղի ունենան շատ ակտիվ գործողություններ, եւ մենք կարողանանք հասնել մեր նպատակին։ Բայց մենք այս ընթացքում տեսանք, որ այդ ռազմավարության ֆոնին մենք չենք կարողանում հասնել այն բանին, որպեսզի Արցախը որպես լիարժեք կողմ վերադառնա բանակցային գործընթացին,
Բայց մենք տեսնում ենք, որ Ադրբեջանն է աշխուժացնում իր համայնքային ներկայացուցիչներին, հա? Արցախի ժողովրդին ներկայացնում ինչ-որ համայնքային fake ներկայացուցիչներ են հայտնվել նախապատրաստված, նրանց նույնիսկ միջազգային պարլամենտական հարթակներում են տեղ տվել. Սա խոսում է այն մասին, որ մենք այստեղ թերացել ենք մեր թե խորհրդանական դիվանագիտությունը և թե արտաքին գործերի նախարարությունը այս հաշվով թերացել է։ Այսինքն մենք մեր ռազմավարությունը որդեգրեցինք, Ադրբեջանը մեզ հետ մտավ կարծես թե այդ ռազմավարությանը հակընդդեմ խաղի մեջ, բայց նա ավելի շատ արագ վազեց, կարողացավ աշխարհին ներկայացրել իր ներկայացուցչին, բայց մենք դեռ չենք կարողանում Արցախը վերադարձնել բանակցային սեղանը։ Վերջին երկու տարում նշվում է նաև, որ ադրբեջանցիները Նախիջևանի տարածքում են դիրքեր ամրապնդում են արել, դեպի դիրքեր միացող ճանապարհներ են իրականացրել են ինժեներական աշխատանքներ, այսինքն դրա դա մշտական աշխատանք է եղել, միշտ իրականացրել են այդ աշխատանքները, միշտ զորավարժություններ են արել տարբեր ձևաչափերով։ Ինչ ենք անում մենք փոխարենը։ Ասել, թե մենք ընդհանրապես ոչինչ չենք արել, սխալ է, որովհետև մենք էլ ենք փորձել խորհրդարանական հարթակներում, հա, թույլ չտալ, որպեսզի նրանք գրանցեն որոշակի հաջողություններ։ Օրինակ դուք հիշում եք 2016-ին, դա երևի մեր վերջին, դրանից հետո այլ նման խոշոր պարտություն չի եղել, 2016-ին մի բանաձև ընդունվեց Սարսանգի ջրամբարի վերաբերյալ, որն էլ որպես իրավական փաստաթուղթ նաև թևեր տվեց Ադրբեջանին, որպեսզի նա այդ լայնածավալ հարձակումը գործի։ Տեսեք, օրինակ անցած տարի ԵԱՀԿ խորհրդանական վեհաժողովում ադրբեջանցիները լոբինգ արեցին և ուզում էին առաջ տանել մի բանաձև, ըստ որի 7 շրջանները դրանք Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասն էին, և եթե այդ բանաձևը թույլ տայինք, որ անցներ, դա ևս մեկ կդառնար ևս մեկ իրավական փաստաթուղթ, միջազգային իրավական փաստաթուղթ Ադրբեջանի ձեռքին որպես ապացույց, որ դա իր տարածքներն են և ինքը ունի օրինական հիմքեր նման վարքագից ցուցաբերելու համար, բայց բարեբախտաբար չանցավ այդ բանաձևը, որտեղ մենք կարողացանք շատ արագ դա տապալենք։ Բայց դրանից հետո նաև այս կորոնավիրուսի շրջանակներում, դուք գիտեք, նաև այդ կառույցների աշխատանքներն են խառնվել իրար, այսպես ասած, բոլոր դեպքերում հրադադար է, այսպես ասած, այո, բայց բոլոր դեպքերում մենք պիտի շարունակենք, որովհետև տարբեր միջազգային հարթակներում Ադրբեջանի նույնիսկ ամենափոքր հաղթանակները, դրանք փաստաթղթավորված հիմքեր են Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության վրա հարձակվելու համար։ Եվ տեսեք, Տիկին Սամսոնյան, որքան էլ բոլորս հասկանում ենք, որ մեր միակ հույսը, այսպես ասած, մեր բանակն է, մեր զինվորներն են, բայց նաև գոյությունն այսպես կոչված միջազգային հանրություն, միջազգային կազմակերպություններ, որոնց անդամն ենք նաև մենք, և սպասվում էր, որ կոշտ գնահատականներ կհնչեն և այլն, բայց դեռևս մինչ այս պահը ոչ մի հայտարարություն ամեն դեպքում չենք լսել, միայն կարծես թե ՀԱՊԿ-ը նիստ պետք է արտահերթ տեղ ունենա, որը դեռևս տեղի չունեցել։ Հետաձգվեց անորոշ ժամանակով։ Այսինքն, ինչ է մեզ տալիս նման կառույցներին անդամակցությունը, զուտ դեկլարատիվ ելույթներն են, որտեղ դատապարտում են և ոչ մի, այսինքն զսպող քաղաքականություն նրանք չեն վարում, ինչ է դա մեզ տալիս։ Ես կարծում եմ ՀԱՊԿ-ի դեպքում հույս ունեմ, որ այդ նիստը կգումարվի, որովհետև ՀԱՊԿ-ն արդեն այստեղ անելիք ունի այն հաշվով, որ դա արդեն սադրիչ դիվերսիա է, հա, Հայաստանի Հանրապետության սահմանների նկատմամբ, իսկ ՀԱՊԿ-ի ցանկացած անդամ երկիր նման սադրանքի ենթարկվելուց հետո այդ հարցը պիտի դառնա քննարկման առարկա և պիտի յուրաքանչյուր անդամ երկիր պաշտպանություն գտնի այդ միջազգային կառույցում, որովհետև դուք գիտեք, այդ կառույցների գլխավոր նպատակն է միմյանց տալ ռազմաքաղաքական պաշտպանության երաշխիքներ։ Եթե դա չի լինում, այո, մենք միգուցե սկսենք մտածել, որ ՀԱՊԿ-ում միգուցե լավ չեն աշխատում մեր ներկայացուցիչները, կան որոշակի խնդիրներ, կամ մենք չենք կարողանում մեր շահերը այնտեղ պաշտպանել։ Հայ-ռուսական հարաբերությունները։ Դա նաև իհարկե պայմանավորված է հայ-ռուսական հարաբերությունները, որտեղ նաև գիտեք, թե ԵԱՏՄ-ում և թե ՀԱՊԿ-ում քաղաքական կշիռը և ազդեցիկությունը ունի Ռուսաստանը։
Նաև գիտեմ, որ շատ ակտիվ աշխատում են այս պահին տարբեր միջազգային կազմակերպությունների հետ, մասնավորապես օրինակ մարդու իրավունքների պաշտպանն է դիմել ՄԱԿ-ի մարդու իրավունքների կողմին, որտեղ այստեղ կա նաև մարդու իրավունքների հարց, սա միայն քաղաքական ռազմական խնդիր չէ, այն առումով, որ ադրբեջանցիները իրենց սադրիչ գործողություններում միշտ նետերը ուղել են մեր քաղաքացիական բնակչության, սահմանամերձ գյուղերի խաղաղ բնակչության դեմ։ Ես ձեր ասածից մոտավորապես այսպիսի տպավորություն ստացա, որ այս մեր, այսպես ասած, բաց թողումները կապված են լոբինգի թերացման հետ, ճիշտ եմ հասկանում, եւ աշխատողների վարած քաղաքականության, երբ օրինակ Ալիևին համարում են կիրթ եւ դրական մարդ կամ հրավիրում են Ստեփանակերտում օրինակ Մուղամ լսելու։ Մենք միջազգային բոլոր հարթակներում նշում ենք, որ մեր նպատակը Արցախի ժողովրդի կյանքի անվտանգությունն է եւ հետեւաբար նաեւ կյանքի անվտանգության եւ կենսագործունեության համար անհրաժեշտ է խաղաղություն։ Այսինքն ազգերի ինքնորոշման իրավունքը ինքնին դա միջազգային իրավունք է, որը իրենից ենթադրում է խաղաղ ապրելու իրավունք։ Այսինքն ազգերը իրենք որոշան ինչպես ապրեն, անվտանգ եւ խաղաղ։ Հետեւաբար մենք չենք կարող նույն ռազմատանջ հայտարարություններով հանդես գալ ինչպես Ադրբեջանը, բայց միևնույն ժամանակ մենք նաեւ չպիտի հանդես գանք թույլ դիրքերից եւ պետք է ցույց տանք, որ ոչ միայն կարող ենք պաշտպանվել, այլ եթե պետք լինի, այո, նաեւ կարող ենք հարձակվել, եթե այդպիսին է պաշտպանու պահանջում մեր խաղաղ բնակչության անվտանգության շահը եւ հարցը։ Այսինքն սա մենք պիտի հստակ արձանագրենք։ Ինչ վերաբերում է պարոն Փաշինյանի այդ վերաբերմունքը Ալիևի նկատմամբ, անկեղծ ասած ինձ միշտ հետաքրքրել է այն հարցը, ինչու է պարոն Փաշինյանը ավելի կոշտ ներքին քաղաքական իր հակառակորդների նկատմամբ ավելի կոշտ ռետորաբանությամբ, քան մեր հարևանի, որը երբեք չի եղել կառուցողական, չի եղել խաղաղասեր եւ չի եղել հուսալի, այո։ Այսինքն Ադրբեջանը մենք գիտենք, ուզում է մեկ բան եւ այդ մեկ բանի համար պատրաստ է ամեն ինչ։ Բացի այդ, համագործակցում է մեր մյուս ճշտամիի պետության հետ, Թուրքիա հետ։ Դե բնականաբար Թուրքիան Ադրբեջանի եղբայրական պետությունն է, երաշխավորն է, նրանք միասին են, դուք նաև գիտեք, որ զորավարժությունները նրանք միասին են իրականացնում։ Այսինքն Թուրքիան բոլոր դեպքերում, Ադրբեջանը բոլոր դեպքերում ունի Թուրքիայի պաշտպանությունը։ Այսինքն այս դեպքում մեր հակառակորդը ոչ թե մեկն է, այլ երկուսը, որոնցից մեկը բնականաբար, այո, հզոր պետություն է։ Տիկին Սամսոնյան, դառնանք նախագահական օրակարգին։ Այսօր կառավարությունը երկարաձգեց եւս մեկ ամսով վարտակարգ դրությունը, նրանք ընդդում են, որ ոչինչ չի փոխվել, սահմանապահությունները պետք է շարունակեն գործել, եւ հանրադառնանք այս ամենի օգտակար գործողության գործակցին։ Ինչ է տալիս արտակարգ դրության երկարացումը եւ ի վերջո որքան կարող է սա շարունակվել, մինչեւ ուր։ Իշխանությունն ասում են, որ արտակարգ դրությունը իրենց տալիս է այն գործիքակազմը, որը ոչ մի օրենք եւ իրավական ռեժիմ չի տալիս։ Եվ այդ գործիքակազմն է հավաքների սահմանափակումը, մարդկանց մեկուսացման, ինքնամեկուսացման ենթարկելը, դիմակներ կրելու կանոնները, տեղոր էլեկտրոնային հաղորդակցության միջոցներով տեղորոշելու այդ գործիքը, սրանք միայն իրենք կարող են իրականացնել արտակարգ դրության պայմաններում։ Հետևաբար, քանի որ անընդհատ մշտապես կա դրա տարիքը, իրենք դիմում են այս գործիքը չարաշահելու, եւ ընդ որում մենք միշտ ասել ենք, որ արտակարգ դրության ռեժիմը երկարաձգելը այսպես այնքան էլ չի համապատասխանում օրենքին, անօրինական է, բայց դա այս իշխանության համար կապ չունի, դա համապատասխանում է օրենքին, չի համապատասխանում։ Այնտեղ ժամկետ կա, որ արտակարգ դրության ռեժիմը չես կարող երկարաձգել 30 օրից ավելի արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքով, եւ այնտեղ չի տալիս մեխանիզմներ, որ դու կարողանաս անընդհատ 30 օր ավել երկարաձգես։ Իսկ եթե պահանջ կա, այդ դեպքում ինչպես է կարգավորվում։ Այստեղ օրենքը չի կարգավորել դա, հետևաբար եթե դա այս պահին այդ օրենքում կա այդ բացը, դա չի նշանակում, որ մենք այդ օրենքը պիտի խախտենք, եւ հետևաբար նաեւ իշխանությունը այս ընթացքում չի նախաձեռնել, որպեսզի մենք կարողանանք դա կարգավորել այդ դրույթը։ Միևնույն ժամանակ պետք է նշեմ, որ իշխանությունը չարաշահեց արտակարգ դրության ռեժիմը,
Որովհետև երկու արտակարգ դրության ռեժիմ, ես կարծում եմ, ամբողջությամբ բավարար էին, որ մենք կարողանայինք հաղթահարել, որովհետև առաջին արտակարգ դրությունը անհրաժեշտ էր, որ իշխանությունը կարողանար հասկանալ, թե ինչ երևույթ է կորոնավիրուսը, ուժեղացնել իր ենթակառուցվածքները և միջև երկրորդ արտակարգ դրության ավարտը փակեր բոլոր օջախները հնարավորինս, հա, բայց իշխանությունը չի աշխատել օպերատիվ, իշխանությունը չի աշխատել կազմակերպված, իշխանությունը ունեցել է բազմաթիվ ինստիտուցիոնալ խնդիրներ փոխհամարգործակցության և համակարգման, օրինակ այն ժամանակ, երբ ստեղծվեց պարետատուն, մենք շատ էր հետաքրքրում, թե ովքեր են մարզերում պատասխանատուները, մենք այդպես էլ չստացանք այդ պատասխանատուների անունները, ովքեր են պատասխանատու, թե մարզերում ոնց է վերահսկվելու այդ վիճակը, և արտակարգ դրության այդ իրավական ռեժիմը, որը իրականում պիտի գործեր ըստ կանոնների և շատ 4 սահմանափակումներով, դառավ քաոսային մի վիճակ։ Այսինքն պետությունը իր համակարգերով տեղում չէր, հետևաբար երբ պետությունը իր համակարգերով տեղում չէ և ժամանակին խնդիրը չի լուծում հենց այդ պահին, խնդիրը բարդանում է և մենք ունենք այն հիմա ինչ ունենք։ Ինչ խնդիր լուծելու մասին է խոսքը, եթե մարտին մենք ունենք արդեն առաջին վարակի դեպքի մասին, մահի մասին, և սակայն իշխանություն շարունակում էր կարոզարշավ անել։ Անլուրջ վերաբերմունքը դա արդեն մյուս հարցի մյուս կողմն է, որի վերաբերյալ մենք բազմիցս խոսել ենք, այո, այն ժամանակ դեռ, երբ պետությունները սկսեցին նախապատրաստվել, որպեսզի 4 կանոններ սահմանեն մարդկանց մեկուսանալու, ինքնամեկուսանալու, և դրանք արեցին բավականին կոշտ մեթոդներով, Հայաստանում դեռ խոսում էին կորոնավիրուսից ում շունն է լինելու մասին, և օրինակ առողջապահության նախարարը անում է շատ հակասական հայտարարություններ, դիմակ կրել այն ժամանակ, որ դիմակ չկար, ասում էինք դուք լավ այս ընթացքում, որ այդքան շատ դիմակ են արտահանել, որևէ մեկի մտքով չի անցել, որ համավարակը մոտենում է մեր սահմաններին, արդյոք ազգային անվտանգության համաճարակի հաղթահարման տեսանկյունից խնդիր չենք ունենա, որ այսքան մեծ քանակությամբ դիմակ է արտահանվում, արտահանվեց, դիմակ չկար, ասում էին դիմակ այդքան էլ չի օգնում, հետո սկսեցի շուկայում հայտնվել մարդիկ, ովքեր դիմակ էին կարում, շուկայում կա շատ դիմակ, հիմա ասում են, որ պիտի բժշկական դիմակներ կրեք, անգամ խոսակցություններ կար, որ այստեղ բիզնեսահեր են թաքնված։ Սա խնդիր է, և դրա համար ենք նաև մենք ուզում քննիչ հանձնաժողով ստեղծել, եթե դուք տեղյակ եք, որ մենք կարողանանք վերլուծել բոլոր այն քայլերը, որոնք մեզ տարել են ոչ թե համավարակի հաղթահարման, այլ համավարակի խորացման։ Շատ կարևոր է այն տեսանկյունից, որ հետագայում, եթե մենք նման իրավիճակում հայտնվեցինք, ոչ մի բանից ով էր սպասում, որ նման համաճարակ կլինի, այսինքն մենք որևէ բանից երաշխավորված և ապահովագրված չենք, հետագայում, եթե նման իրավիճակում հայտնվենք, մենք կարողանանք հասկանալ մեր գործողությունները։ Տիկին Սամսոնյան, եկեք հասկանանք իրականում արտակարգ դրության երկարացումը, ինչ նպատակ է հետապնդում իշխանությունները, ասում են, որ նպատակը կորոնավիրուսի կանխարգելումն է, բայց իշխանության ընդդիմախոսները նշում են, որ այստեղ միակ նպատակը ընդհանրապես հավաքների սահմանափակումն է, որպեսզի չկարողանան բողոքի ձայն բարձրացնել, մեծ հաշվով այդ գործիքակազմը, որի մասին իրենք նշում են, դիմակ կրել չկրելն է, սակայն ամեն ինչ բաց է, ամեն ինչ աշխատում են, կարծես թե բաց օդյացված սրճարանները, մարդիկ գնում են դիմակը հանում են և շարունակում են իրենց ժամանց, այսինքն դիմակ դնել չդնելը որը որ առաջնորդում է իշխանությունը, որքանով է օգտակար այս տեսանկյունից, և դուք ո՞րն եք տեսնում արտակարգ դրության երկարացման իրական նպատակը, ինչ է այստեղ թաքնված։ Գիտեք, դիմակ կրելու չկրելու հետ կապված կան շատ բանավեճեր, մեկն ասում է, որ պետք չի, մեկն ասում է, որ պետք է, հիմա գիտեք ինչ, քանի որ մենք շատ ճգնաժամային իրավիճակում ենք, և իշխանությունը գտել է մի գործիք, որը գոնե քիչ թե շատ կարող է պաշտպանել մարդու անձնական տարածքը և նրա համավարակի
համավարակով կորոնավիրուսով չվարակվելու այդ վտանգից նրան պաշտպանել, հետևաբար մենք դրսևորում ենք սոցիալական պատասխանատվություն եւ անում ենք, որպեսզի հետո իշխանությունը չասի, այ որ դուք գիտեք իշխանությունը ունի սովորություն քաղաքացիների վրա գցելու ամեն ինչ։ Հիմա որպեսզի քաղաքացիների վրա չգցի, հիմա եթե մենք դիմակ չկրեցինք, իշխանությունը ասելու է դուք եք մեղավոր, որտեղ դիմակ չկրեցիք։ Քանի որ իրենք ասում են դա պաշտպանում է քիչ թե շատ, ներկայացնում են թվեր, մենք ասում ենք շատ լավ, հարգելի իշխանություն, եթե պաշտպանում է, մենք կենթարկվենք ձեր կամքին, կպաշտպանենք ինքներս մեզ։ Չնայած նորից եմ ասում, դիմակ կրելու հետ կապված կամ բազմաթիվ խնդիրներ, այն որ մարդը կարող է միայնակ քայլել փողոցում, մաքուր օդ շնչել, հա, եւ նրան տուգանում են, դա տրամաբանական չէ։ Այն որ մարդը կարող է իր ընտանիքով գնալ ինչ-որ տեղ, երթևեկել եւ նրան տուգանում են, երբ այդ մարդիկ միասին են ապրում, դա նորմալ չէ։ Այն դեպքում, երբ մարդ փողոցով քայլելիս 31 աստիճան տաքության տակ շնչահեղձը լինում դիմակից եւ միպա որոշում է հանի, որ սիրտը չթուլանա, գիտակցությունը չկորի եւ ընկնի փողոցում, եւ գալիս են մարդուն տուգանում են, դա ինձ համար տրամաբանական չէ։ Այսինքն սա ընդհանրապես պատասխանատվությունը իր վրա չվերցնելու քայլ է, ճիշտ եմ հասկանում։ Առհասարակ իշխանությունը չի սիրում իր վրա վերցնել պատասխանատվություն, բայց նորից եմ ասում, սա այն վերջին հուսահատ քայլն է, որ պիտի անենք, որպեսզի նորից եմ կրկնում, չասեն, թե դուք էիք մեղավոր, որ դիմակ չէիք։ Բացի այդ, չմոռանանք նաև տուգանքների հետ կապված, այսինքն երբ Նիկոլ Փաշինյանը այն ժամանակ ասում էր քաղաքացին տուգանքի մատերիալ չէ, հիմա կարծես թե լավ է տուգանքի մատերիալը։ Փորձա ուզում էին անել տուգանքները թանկացնելու, բայց տեսակ աղմուկ բարձացավ եւ նրանք հասկացան, որ դա իրականում իմաց չունի եւ իմաց չունի, որովհետեւ ես հուսով եմ, որ չէ։ Որտով գիտեք ինչ, այսօր այն մարդիկ, ովքեր դիմակ չեն կրում հենց նրա համար, որ իրենց համար կապ չունի, իրենց կդուգանեն, թե չէ իրենք պատրաստ են տալ այդ 10,000-ը։ Իրենք պատրաստ կլինեն նաև տալ այդ 20,000-ը, բայց հավատացեք, այն մարդիկ, ովքեր չունեն այսօր գոնե հացի փոք, իրենք ոչ նայն տալ կարողանալու տալ, ոչ նայն կարողանալու տալ։ Եվ այս սոցիալ-տնտեսական ծանր բարդ իրավիճակում նման որոշումներ բերել, տուգանք թանկացնել, մարդկանց կրկնակի դեպրեսիայի, սթրեսի մեջ գցել, ես կարծում եմ ողջամիտ չէ։ Շատ ժամանցի վայրեր փակ են եւ մի քանի անգամ արդեն ողոքի ակցիաներ են տեղի ունեցել, հատկապես ռեստորանների հետ կապված, որտեղ կապված ոնց մասնակիցների թվի հետ համանափակումներ կան։ Ոչ միայն մասնակիցների թվի հետ, այլ ասում են, դու կարող ես գնալ ռեստորան 5 հոգով նստել սեղանի շուրջ, բայց չի լինելու ոչ մի երաշտություն, չի լինելու այդ ժամանցային համարները, չի, իսկ դա գիտեք, սա ոչ միայն ռեստորանների գործունեության խնդիր է, որ ռեստորանատերերը բողոքում են, սա մեծ տնտեսական ճյուղա, հա, ինդուստրիա է, իր ճյուղավորումներով այստեղ բազմաթիվ խմբեր են մտնում, սկսած հարսանյաց գեստերի խանութներից, սկսած ֆուշետային ծառայություններ մատուցողներից, լուսանկարիչներ, օպերատորներ, ժամանցային այդպիսի ծառայություններ մատուցողներ, այսինքն սրանք շատ մեծ թվով մարդիկ են, եւ այս մարդիկ հիմա կանգնել են մի իրավիճակի առջեւ, որ չեն կարողանում աշխատել, բայց մարդիկ այլևս փող չունեն, ինչով ապրեն այդ մարդիկ։ Ունեն նաև դրանք մարդիկ են, ովքեր նախապես ձեռք են բերում պայմանավորվածություններ, դրա դիմաց տրվում է կանխավճար, այսինքն ունեն բանկերում պարտքեր, եւ այս իրավիճակում հիմա ասում են, որ դուք չեք աշխատում, եւ վերջ, եւ որևէ այլ լուծում չկա։ Չեք աշխատելու այս ամեն ինչի, ասես, եզրափակումը։ Դատելով իշխանության հայտարարություններից, այո, դատելով իշխանության հայտարարություններից տպավորություն է ստեղծվում, որ մենք միջև տարվա վերջ լինելու ենք այս իրավիճակում։ Եվ ինչպես ենք դուրս գալու, ինչ ցուցանիշներով ենք դուրս գալու այդ ամեն ինչից։ Ցուցանիշները իհարկե լավը չեն լինելու հաստատ, հստակ ցուցանիշներ ասել չեմ կարող, արդեն իսկ այս ընթացքում բավականին ցուցանիշներ նվազել են, այսինքն հարկերի հավաքագրումը բնականաբար նվազած կլինի, տնտեսական ակտիվության ցուցանիշը, գործազրկության ցուցանիշը, այս ամենը իհարկե նվազել են, եւ այս իմաստով, եթե սա ծկվեց միջև տարվա վերջ եւ իշխանությունը չկարողացավ լուծում տալ, ես կարծում եմ մեզ բավականին վատ է լինելու մեր վիճակը։ Ինչ անելիք ունի այստեղ ընդդիմությունը։ Ընդդիմության անելիքը դրանք առաջարկներ ներկայացնելն է, այս ընթացքում ինչ առաջարկ ներկայացրել ենք,
հանդիպել ենք շատ վատ վերաբերմունքի, ընդհուպ միջև հարցակման մեզ վրա, կամ էց անհանդուրժողականություն իշխանության կողմից, բայց մենք բոլոր դեպքերում շարունակում ենք ներկայացնել այդ առաջարկները, այսինքն մարդիկ ինչ-որ մեզ ասում են, մենք փորձում ենք տեղ հասցնել, թե հիմա տեղ կհասնի, թե չի հասնի, դա արդեն կախված է նրանից, թե որքանով է կառուցողական տրամադրված իշխանությունը եւ արդյոք ուզում է, որ մենք դուրս գանք այս իրավիճակից, թե ոչ։ Երբեմն ինձ թվում է, որ իրենք չեն ուզում, որ մենք դուրս գանք, ասում են համագործակցում են ընդդիմության հետ։ Այնպիսի որտեղ են համագործակցել։ Մեր որ մի առաջարկն ու գաղափարն է նորմալ քննարկվել ազգային ժողովում, քննարկվել առանց վիրավորանքի, քննարկվել առանց թե դուք պոպուլիստ եք, թե դուք, չգիտեմ, X մարդու պրոյեկտն եք, թե դուք սրա շահերն եք, պաշտպան, տեսեք, հասարակ բան, կառավարությունը ասում է, գյուղացի, դու ունես հնարավորություն այս տարի լավ գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնել եւ բերք ստանալ, որովհետեւ դրա անհրաժեշտությունը կա, ես էլ քեզ տալիս եմ 0% վարկ, սուբսիդավորում եմ, կարող ես գնալ վերցնել։ Բայց այսօր փաստորեն գյուղացիները կանգնած են խնդրի առաջ, որ չունեն մի պարզ բան, որը նրանց առաջ տրամադրում էին, սելիտրա։ Հիմա երբ մենք ազգային ժողովում ասում ենք հարգելի վարչապետ, առաջ որ բաժանում էին սելիտրա, հիմա չեն բաժանում եւ գյուղացուն անհրաժեշտ է սելիտրա, ինչու չեք բաժանում։ Վարչապետը ասում է, «Ա, դուք չգիտեք, որ առաջ կոռուպցիոն գործարքներով էր այդ ամեն ինչը իրականանում»։ Եվ հիմա դուք ուզում եք այդ մարդկանց շահերը պաշտպանել, դուք ում շահն եք պաշտպանում, ահա այսպիսի վերաբերմունքի արժանանում։ Տիկին Սամսոնյան, բայց համաձայն եք, որ վերջին շրջանում իշխանության քննադատությունները, հարցակումները դեպի ձեր խմբակցությունը նվազել է, այդ այսպես ասած պիկը անցավ, ինչու՞ է դա պայմանավորված։ Իրենք հոգնել են իրենց նույն ձայնասկավառակից, որովհետև մեր նկատմամբ հռետորաբանությունը պտտվում էր մի քանի թեզերի շուրջ։ Երրորդ ճանապարհը, որը արդեն մարդիկ հոգնել են դրանից, այսինքն այն, որ դուք հեղափոխության ընտրեցիք երրորդ ճանապարհը, ու ամեն անգամ ինչ-որ բան, որ քննարկում էին, հելնում ասում էին, դուք ընտրում եք երրորդ ճանապարհը։ Հա, մյուսը դա, որ ազգային ժողովի մեծամասնության խմբակցության պատգամավորները պտտում էին Միշիկի պրոյեկտ լինելու ձայնասկավառակը, դա եւս մարեց, որտեղ մարդիկ հասկացան, որ դրա տակ ոչինչ չկա, որտեղ մարդիկ հասկացան, որ դրանք իշխանության ներկայացուցիչների դատարկաբանություններն են, այսինքն այդ ամեն ինչը սպառվել է եւ մեր դեմ այլևս որևէ բան չկա։ Կա, օրինակ, կարող են, չգիտեմ, ինձ անձնապես կպնել փորձել, ինձ անձնապես հեղինակազրկել, կամ կարող են ինչ-որ տեղ մի փոքր քրեական գործ սարքել, հա, չկա, մեր դեմ կռիվ տալու գործիքակազմը սպառվել է, հասկանում եք։ Տեսեք, հայտնի վերջին, այսպես ասած, սկանդալ անվանենք, թե ինչ անվանենք, երբ Լուսավոր Հայաստանը չմիացավ ԲՀԿ-ին ՍԴ դիմելու համար, կարծես է դրանից հետո ավելի շատ այդ ալիքը մարեց, եւ ամեն դեպքում դեռևս թեման, այսպես ասած, թարմ է, ձեզ մեղադրում են իշխանության ջրակացին ջուր լցնելու համար, եւ կարող ենք արդյոք այս երկու գործընթացները կապել իրար, իշխանության քննադատության նվազեցումը եւ ձեր ԲՀԿ չմիանալը ՀԿ-ին։ Ես կարծում եմ, դա պայմանավորված է նրան, որ իշխանությունը չի հավատում, որ մենք դիմելու ենք սահմանադրական դատան։ Երևի այդ մարդիկ չեն պատկերացնում, թե մեր հետևողականությունը եւ մեր սկզբունքայնությունը միջև որտեղ է հասնում։ Այն, որ մենք ասել ենք, թե նախկինների համար քաղաքական գործիք չենք դառնալու այս պարագայում, դա չի նշանակում, որ ձեր համար մենք քաղաքական գործիք ենք դառնալու։ Բայց գործնականում ինչպես է ստացվում, այն մյուս կողմի չեք օգնում, բայց ստացվում է ձեր չօգնելով օգնում եք ներկայ իշխանություններին, որովհետև այդ ներկայ իշխանություններին մենք օգնեինք մեկ պարագայում, եթե որոշենք, որ ընդհանրապես չենք դիմելու սահմանադրական դատարան։ Բայց գիտեք, անգամ նշվում էր, որ ինչ-որ կուլիսային պայմանավորվածություններ է այդտեղ ունեցել։ Դուք չեք հավատա, բայց մենք նույնիսկ անձնապես չենք շփվում, որովհետև նրանք վառել են բոլոր կամուրջները, մեզ հետ կառուցողական Փաշինյանը Մարտյանը վերջից միասին սուրճ են խմում։ Այո, դրանից հետո տեղի ունեցան իրադարձություններ եւ մենք հասկացանք, որ իշխանության հետ առհասարակ կառուցողական դիրքերից խոսել, նրանց ինչ-որ բան բացատրել, կամ չգիտեմ, եւ ով ասաց, որ նրանց անհրաժեշտ է մեր օգնությունը, իսկ միգուցե իրենց հարցնեք, եթե իրենք մեր նկատմամբ տրամադրված լինեին, չէին հարցակվի մեր։ Եվ մի բան պիտի ասեմ հանրության համար, տեսեք,
Իշխանությունը նպատակ ունի մեզ որպես քաղաքական ուժ դուրս մղել քաղաքական դաշտից, որովհետև մենք որպես ընդդիմություն իրենց համար ձեռնտու չենք որպես քաղաքական ուժ։ Իրենց ավելի հաճելի է, որպեսզի խորհրդարանում լինի այնպիսի ուժ, որին իրենք կարող են, որի հետ իրենք կարող են խոսել անցյալով, կարող են նրանց ասել կոռուպցիոներ, թալանչի, չգիտեմ, ժողովրդին խափող, ժողովրդին քցող, ինչպես դուք գիտեք ռետորաբանությունը, ինչպես որ խոսում են նախկինների հետ։ Եվ իշխանության, ներսում կան հատուկ մարդիկ, օրինակ Ալեն Սիմոնյանը, օրինակ Սասուն Միքայելյանը, որոնք նպատակ են դրել, որ օրինակ մեր տեղում խորհրդարանում հաջորդ ընտրություններին լինի Վանեցյանի կուսակցությունը, որտեղ Վանեցյանը իրենց գործընկերն է, եւ դրա մասին իրենց բազմից նախկին գործընկերն է, որովհետեւ Ալեն Սիմոնյանի եւ Վանեցյանի հարաբերությունը, պարոն Սիմոնյանը ինձ ակնարկել է այդ մասին, որ ձեր տեղում լինելու է Արտուր Վանեցյանի կուսակցությունը մյուս ազգային ժողովում։ Ես սա ուզում եմ շոու, եւ դրանով է պայմանավորված նաեւ, որ մեր ամբողջ լարվածությունը իշխող թիմի հետ պատտվում էր երկու անձի շուրջ՝ Ալեն Սիմոնյանի, որը չէր հոգնում անընդհատ ազգային ժողովի ամբյոնից մեզ անվանել Միշիկի պրոյեկտ, փորձելով մեզ փչացնել, եւ Սասուն Միքայելյանին, որը որոշեց, որ կարող է հարցակվել մեզ վրա, եւ դրանով նաեւ եւս մեկ քայլ մեզ վարկաբեկելու համար։ Այսինքն բաներ կա, որ ոնց նկատմամբ մարդիկ շատ ուրախadir պետք է լինեն, ես սա հատուկ շեշտում եմ, եւ առաջին անգամ է, որ ձեր եթերում ես սա ասում եմ, որովհետեւ այլևս պիտի խոսել բաների մասին, որ մարդկանց պարզ ակնհայտ դառնա, թե ուր է տանում այս ամբողջ կոնֆլիկտը։ Հետևաբար մենք լավ հասկանալով, որ իշխանությունը ամեն ինչ անելու է, որ մենք դուրս մղի քաղաքական դաշտից, մենք էլ ամեն ինչ անելու ենք, որ մնանք քաղաքական դաշտում եւ լի հաջորդ իշխանությունը լինենք մենք։ Տիկին Սամսոնյան, բայց բավական մշակրավ հայտարարություն արեցիք Ալեն Սիմոնյանի այդ, այսպես ասած, ակնարկը երբ է եղել, որովհետեւ վերջին շրջանում փոխադարձ, այսպես հերակակարքով մեղադրանքներ են հնչում Վանեցյանի եւ Ալեն Սիմոնյան կողմից միմյանց հասցեին։ Այսինքն ինչ է ստացվում, դուք ենթադրում եք, որ այս ամեն ինչը թատրոն է, պարզապես, հա, եւ ես չեմ կարող որևէ բան ենթադրել։ Ես միայն գիտեմ հետեւյալը, որ այդ ակնարկը արվել է եւ այդ ակնարկից հետո պարոն Սիմոնյանը սկսել է իրեն այդպես պահել, մեր նկատմամբ փորձել է մեզ անդադ վարկաբեկել, եւ այդ շոուին միացել է Արթուր Վանեցյանի մյուս գործընկեր Սասուն Միքայելյանը։ Այդ ակնարկը երբ է արվել, նրանց հարաբերությունը վատարացումից առաջ, թե հետո, որովհետեւ այդպես օգտակար հարցեր։ Այդ ակնարկը արվել է իրադարձություններից առաջ։ Այսինքն դուք կարծում եք, օրինակ Վանեցյանի կուսակցությունը չի կարող սեփական, այսպես ասած, ռեյտինգով միջոցներով ցանկացած հաշվել։ Տեսեք, նախկինները ամեն ինչ անելու են, որպեսզի վերարտադրվեն, դա իրենց նպատակն է։ Վերարտադրվելու համար իրենք, որպես իշխանություն վերարտադրվելու համար իրենք ունեն արդեն վստահություն, այսինքն զրոյացված է իրենց վստահությունը, հարային այդ վստահությունը մսխված է, եւ իրենց ոչ մեկ որպես իշխանություն այլևս չի ընտրելու։ Այդ իսկ պատճառով անհրաժեշտ է, որպեսզի գնա փոքր քայլեր անել, սկզբում դառնալ ընդդիմություն, խորհրդարանական ընդդիմություն, որպեսզի հետո կամաց-կամաց նորից հասնել այդ հարային վստահությանը եւ դառնալ իշխանություն։ Սա նախկինների նպատակն է, բայց նախկինները միևնույն ժամանակ հասկանում են նաեւ, որ իրենց այս ձևաչափով, հա, Հայաստանի հանրապետական կուսակցություն անունով կամ չգիտեմ, իրենք շանսեր չունեն։ Համենայն դեպս ես մի բան գիտեմ, նորից եմ կրկնում, որ իշխանության ներսում կան առնվազն երկու քաղաքական գործիչ, երկու պատգամավոր, ովքեր ամեն ինչ անում են, որպեսզի իրենց գործընկերը Արթուր Վանեցյանը զբաղեցնի Լուսավոր Հայաստանի տեղը խորհրդարանում, մյուս ընտրություններում։ Սպասենք նաև իշխանության արձագանքին ձեր հայտարարությանը։ Եվ Տիկին Սամսոնյան, ասացիք, որ ամեն դեպքում դիմելու եք սահմանադրական դատարան, երբ սպասենք այդ դիմումին, քանի որ Քոչարյանի գործը, որը դուք կապում եք ձեր դիմել չդիմելը, անհայտ ժամկետներով հետաձգվում է։ Մենք երկուսա ժամկետ ունենք դիմելու համար։ Իսկ այդ ընթացքում, լրացնեմ դեզ, այդ ընթացքում իշխանությունը կարող է ընտրել սահմանադրական դատարանի իրեն հաճո դատավորներին, այսինքն ստացվում է, որ ձեր դիմումը քննելու են այն դատավորները, ովքեր իշխանության կողմից են, այսպես ասած, գործողված այնտեղ։ Այդ պիսով նաև ո՞ն է ձեր նպատակը։ Այնտեղ նաև մնալու են դատավորներ,
ովքեր պայքարում են իրենց իրավունքների համար եւ այս դեպքում եւ իրենց միշտ ներկայացրել են որպես անաչար դատավորներ, հետեւաբար եթե դիտարկենք իշխանության տեսանկյունից, նրանք հներն են, իշխանությունը կբերի նորերին, հավասարակշռված կլինի, թող հավասարակշռված որոշում ընդունի։ Հավասարակշռված չի լինելու այդ դեպքում։ Լավ, իսկ դուք ինչ ակնկալիքներ ունեք։ Ինչ որոշում են կայացնելու եւ ինչ է փոխելու արդեն այդ որոշումը ներկա իրավիճակի։ Ես չեմ կարող ասել ինչ որոշում կկայացնեմ, բայց այն, որ մեր դիմումը անհետևանք չի մնալու եւ մենք դրա համար ամեն ինչ անելու ենք, այսինքն ապահովելու ենք ամենաբարձր ներկայացվածություն այդ դիմումի քննարկման ժամանակ, ես կարծում եմ, որ դա անհետևանք չի մնալու։ Գործնականում, այսպես առողջ տրամաբանորեն, ո՞րն է լավ դրա, որ ասում եք անհետևանք չի մնալու, ո՞րն է լինելու հետևանքը, իշխանությունը ինքն իրեն, հա, այս դեպքում կարող ենք ասել, որ հեռաշրջում է դեպի ունեցել։ Կդիմենք, դիմումը կընդունվի վարույթ, կտեսնենք հետագայում ինչ կլինի։ Այս պահին որևէ բան չեմ կարող ասել։ Սխալ է որևէ կանխատեսումներ անել, որովհետև սահմանադրական դատարանի վերաբերյալ առհասարակ կանխատեսումներն անելը ողջամիտ չէ։ Բայց այս կերպով դուք կրկին մնում եք այսպես քննադատությունների ներքո, եթե ասում եք, օրինակ, Ալեն Սիմոնյանը ուզում ձեզ վարկաբեկել, հա, ձեր տեղը բերելով ուրիշի, բայց ստացվում է, որ ձեր այս քայլով դուք ինքներդ եք հող նախապատրաստում եւ առիթ դրամադրում ձեզ մեղադրելու համար եւ ոչ միայն իշխանության, այլ նաեւ հասարակական շրջանակներին, հասարակությանը, ժողովրդին։ Գիտեք, առհասարակ իշխանության մեղադրանքները մեզ ուղված, մեզ չի հետաքրքրում, որտեվ միջև առ այսօր այդ մեղադրանքները եղել են զրպարտություններ, հետևաբար լուրջ ընդունել դրանք, ես չեմ կարծում, որ պետք է նույն կերպ նաև դիմել, որ դիմեինք ավելի շատ էր, հենց իշխանությունն էր խեղաթյուրելու մեր ՍԴ դիմելու դիմումը եւ ամեն ինչ խառնվելու էր իրար եւ մարդիկ չէին էլ հասկանա, թե մենք ինչու դիմեցինք սահմանադրական դատարան եւ իշխանությունը քանի որ սովոր է միշտ իր բոլոր որոշումները կայացնել անձի շուրջ եւ անձի համար, մենք որպես քաղաքական ուժ երբեք այդպես չենք գործել։ Եվ հետեւաբար իրենք այդ դիտանկյունից են մեզ միշտ նայում եւ կարծում են մենք ինչ-որ մարդկանց ինչ-որ խնդիրներ ենք էլի լուծում, այսինքն իրենք իրենց տեսանկյունից են դա դիտարկում։ Իսկ հասարակության մեղադրանքը, հասարակության ցանկությունը դա մեկն է, որպեսզի մենք պաշտպանենք սահմանադրությունը եւ մենք պաշտպանենք իրավական պետությունը, պաշտպանենք այն սահմանադրական դատարանը եւ հող կար դրա համար։ Մենք ունենք երամսյա ժամկետ, մենք որոշել ենք այսպես։ Իսկապես եթե մենք դիմեինք միջև հուլիսի 7-ը, մեր նպատակը խեղաթյուրվելու էր։ Իսկ եթե քոչերային գործը այդ 3 ամսվա ընթացքում էլի չքնվի, ի՞նչ է կանելու դուք։ Եթե միջև 3 ամիս, ես կարծում համոզված եմ, որ քնվելու է, համոզված եմ, բայց նորից եմ ասում, եթե տեղի մեր 3 ամիսը մոտենա ժամկետին, մենք մեր պարտքը մեր կատարելու ենք։ Անկամ եթե քոչերանի գործը քնված չլինի։ Քնվելու է քոչերանի գործը, հաստատապես չլինի դիմելու։ Քնվելու է այդ գործը։ Սկանալի է։ Տեսնենք, Տիկին Սամսոնյան, դուք Ռոբերտ Քոչարյանի գործը իրավական գործընթաց եք համարում, թե քաղաքական։ Մենք միշտ համարել ենք իրավական գործընթաց եւ երբեք չենք խառնվել, այսինքն երբեք չենք հիշատակել քաղաքական ամբիոնների, չենք խոսել դրա մասին, որպեսզի այն չքաղաքական։ Բայց ձեր այս քայլով դուք հենց քաղաքականացիք այդ գործընթացը։ Ոչ, հակառակը, մենք այս քայլով եւս մեկ անգամ արձանագրեցինք, որ սա մենք համարում ենք իրավական գործընթաց եւ մեր քաղաքական գործընթացը, որը մենք պիտի կատարենք, այսինքն դիմենք սահմանադրական դատարան, չպիտի համընկնի այդ գործընթացի հետ, որպեսզի մենք չքաղաքականացնենք նաեւ այդ գործընթացը։ Բայց դուք նաեւ այդպես ձեր քաղաքական, դուք նշում եք մեր իրավական պարտավորությամբ, նաեւ դա քաղաքական պարտավորություն է։ Ինչն էր քաղաքական պարտավորությունը։ Ասում եք իրավական գործը մենք չցանկացանք դիմել։ Մեր քաղաքական, այո, մեր քաղաքական պարտավորությունը օգտվելով այն տված լիազորությունից, որը մենք ունենք ազգային ժողովի կանոնակարգ օրենքով, որպեսզի մենք դիմենք սահմանադրական դատարան։ Բայց մեր քաղաքական պարտավորությունը մենք կկատարենք այն ժամանակ, երբ որ Ռոբերտ Քոչարյանի գործը, իրավական գործընթացի մի բաղադրիչ չէ, կապունելու սակրը կդիմեր, թե չէր դիմի։ Գործի քննությունը անցնի։
ինձ ասում են, թող իրենք քննեին անկախ նրանից դուք դիմում եք, թող քննեն, չեք հանգարում, ով է հանգարում, ինչու՞ չկա հրաժարականություն, ինչու՞ չի գալիս քննի Ռոյի, ժամանակ է տվել, դուք գիտեք որ դեռ օրենքը, դուք գիտեք որ դեռ օրենքը այն օրենքը, որը վերջնականապես պիտի սահմանի, որ սա դատավորները այլևս չեն աշխատում իրենց ժամկետը լրացած, այդ օրենքը դեռ ուժի մեջ չի մտել, 21 օր ժամկետ կա, որ ընթացքում։ Այո, ուր է Հրայր Թովմասյանը, թող գա այս ընթացքում քննի, ով է իրեն խանգարում Ռոբերտ Քոչյանի գործը քննելու, ինձ կասեք։ Ինք էլ ասում են քաղաքական գործընթացներ են տեղ ունենում, փորձում են մեծ խառնել այս կրկեսի մեջ, սա ամբողջովին ես կարծում եմ Հրայր Թովմասյանը նպաստել է այդ քաղաքական գործընթացներին եւ Քոչյանի գործի քաղաքականացմանը այս ընթացքում անընդհատ ձգձգելով այդ գործի պատասխանը ուրբաթորը եկավ, ինքը երկու շաբթի պետք է արդեն Հրայր Թովմասյանը հավատացեք կարիք չուներ դա ուղարկելու Վենետիկի հանձնաժողով, այն է ստանալ պատասխան, որ դուք որոշեք, բայց արդեն ուղարկել էր, այսինքն դե եկեք այդտեղից սկսենք, ինչու որոշեց ուղարկել Վենետիկի հանձնաժողով ձգձգելու այդ գործը։ Ես դուք ինչ եք կարծում։ Ես կարծում եմ, որ պարզապես Ռոբերտ Քոչյանի պաշտպանությունն էր պետք իրեն իր պաշտոնավարումը երկարացնել։ Ինչպես էր պաշտպանել Քոչյանը։ Մեծ ռեսուրսով, չէ՞, դա գիտեք ինչ մեծ պաշտպանությունն է, երբ առավոտից երեկո մեծ ռեսուրսը խոսում է այն մասին, որ Սահմանադրական դատարանի դատավոր Հրայր Թովմասյանը պիտի մնա, բայց ընդհանրենք մեդիա ռեսուրսը այսօրվա անդիմադիր դաշտի ընդամենը մի հատվածն է, ես չի ասի բավականին մեծ մեդիա ռեսուրսներ ունեն, ես դա նորմալ եմ համարում, ցանկացած քաղաքական գործիչ դա իր ընտրությունն է ունենալ մեդիա ռեսուրս կուսակցություն, ես դա նորմալ եմ, տպավորություն չթվա որ ես այդ դատապարտող որևէ բան եմ տեսնում, բայց կարծում եմ որ այդ ռեսուրսի շնորհիվ է նաև որ այդ գործը ձգձգվեց, որպեսզի այդ ռեսուրսը մեկ տարի շառնակ պաշտպաներ Հրայր Թովմասյանը։ Այսինքն էս ամեն ինչ Հրայր Թովմասյանը ընդհանրեն ասում է, որ մեկ տարի ավել մնա։ Միգուցե, այո։ Եվ Տիկին Սամսոնյան, մանդատի ձեր խմբակցության մանդատի վերականգնման հետ կապված կներկայացնեք, փաստորեն կենտրոնական ընտրական հանձնաժողովը մերժեց ձեզ, ի՞նչ քայլեր եք կան, ինչ-որ քայլեր, որոնք նախաձեռնում եք, նախատեսում եք առաջիկայմանել և ինչպես է լուծվել այդ հարցը։ Մենք իհարկե գնալու ենք միջևերջ, օգտագործելու ենք այն ողջ գործիքակազմը, որը մեզ հնարավորություն կտա վիճարկելու այդ հարցը, որովհետև մենք իսկապես վստահ ենք, որ մեր իրավունքը որպես խորհրդանական ընդդիմություն խախտվել է։ Եվ մեր 18-րդ մանդատը պիտի վերականգնվի, թե ինչպես պիտի վերականգնվի, դա մենք դիմել էինք ՀՀ-ը, որպեսզի կենտրոնական ընտրական հանձնաժողովը որպես ընտրական օրենսգրքի, հա, խախտված դրույթ կարողանա մեզ օգնել այդ հարցում, բայց փաստորեն կենտրոնական ընտրական հանձնաժողովը չկարողացավ։ Հիմա մենք կփորձենք այլ գործիքներ գտնել։ Ինչ գործիքներ կան։ Առաջիկայում մեր մարտավարությունը մենք կներկայացնենք, հիմա ես չեմ ուզում խոսել դրա մասին։ Արման Բաբաջանյանն էլ ասում է, յուրաքանչյուր պատգամավոր լիովին ազատ է դուրս գալ խմբակցունից եւ ստացել առանձին խմբակցություն, այսինքն ինքը դրանով կարծես ոչինչ չի խախտել, նրա այսպես ասած բացատրություններ դա է։ Արման Բաբաջանյանի բարոյականության սահմաններում տեղավորվում է այն, որ ինքը կարող է մեկ քաղաքական ուժի շնորհիվ գալ դառնալ պատգամավոր, հետո դուրս գալ այդ քաղաքական ուժից, գնալ սեփական քաղաքական ուժ ստեղծել, բայց մեր բարոյականության սահմաններում դա չի տեղավորվում եւ մենք ցույց ենք տալու, որ նման գործունեություն իրականացվի եւ այն լուսավոր Հայաստանի մանդատով եւ նաեւ հակակարողություն իրականացվի լուսավոր Հայաստանի դեմ, այսինքն ինչ մենք մանդատ ենք նվիրել մեկին, որ գա դառնա падգամավոր, որ հետո նա դուրս գա ու որոշի, որ մեր դեմ հակակարողություն իրականացնելով կարող է իրենը կառուցել, այսինքն որտեղ է այստեղ բարոյականությունը, հա՞։ Չեք կանխատեսում, որ նման զարգացումներ կարող են լինել։ Ոչինչ չես կարող կանխատեսել նման իրավիճակում, համենայն դեպս մարդ, ով միշտ ներկայանում է որպես քո համակիրը, այսինքն կարող է 3 տարի ցույց տալ, որ քո համակիրն է, հետո քեզ օգտագործել եւ այլ նպատակների համար, մենք սա հասկանում ենք եւ մենք չենք ուզում թույլ տալ, որ որևէ մեկը օգտագործի մեր մանդատը այլ նպատակների համար։ Մենք իրավունք ունենք, չէ՞, պայքարելու դրա համար։ Շնորհակալ եմ։ Իմ հյուրը Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Արի Սամսոնյանն է։ Լավ մնացեք, կհանդիպենք։